Բարև ձեզ, մենք որպես Արցախի երիտասարդների նախաձեռնող խումբ, նախաձեռնող խմբի, ես որպես նախաձեռնող խմբի ներկայացուցիչ, կոչ եմ անում բոլոր մեր հայրենակիցների, մեր քաղաքական, ապաքաղաքական, բոլոր սթափ ուժերի միանալ մեզ, միանալ մեր ակցիային, ոչ Արցախի Հանրապետության էթնիկ զտմանը խորագրով, մենք գտնվում ենք Արցախը Մայր Հայաստանին կապող Ստեփանակերտից Շուշի տանող ճանապարհատվածին։ Մեր բողոքն է, մեր պահանջն է, որպեսզի Ադրբեջանը մեր զորի միջանցքում ապօրինի տեղակայված, տեղադրված անցակետը շուտապույտ ձևով այնտեղից հեռացնի։ Մեր ակցիան այստեղին շարունակվելու է անժամկետ, մինչև որ մեր պահանջը բավարար չափ չլուծվի։ Շնորհակալություն։ Չէ, թող կենը, պալատը չի իրան ախորում են, վիդին ես, կալի է պալատը ես, կաց է լավ ասել պալատ գիրի անը հեր տոքոսում են, Հայաստանույթը ու տեղ էլ եմ ու կելու չկյուշտ է, են որդը սատ չէ տողազտը մինդեր չկյուշտ է։ Մեկ ասկյուշտ է։